Ողջունում եմ Հայաստան դաշինքի կողմից կազմակերպված այս քննարկումը, ողջունում եմ բոլոր մասնակիցներին եւ բանախոսներին։ Ես մասնակցել եմ որպես հանրապետական կուսակցության ներկայացուցիչ հոկտեմբերի 12 եւ 19-ին կառավարությունում արտախորհրդարանական ուժերի հետ հանդիպմանը։ Նպատակը ոչ թե եղել է գնալ գործակցել կամ ֆոն ապահովել իշխանության ղեկին կանգնած մարդու թվացյալ քաղաքական հնարքների համար, այլ նպատակը եղել է փորձել այդ պահին հնարավորինս օգտակար լինել պետությանն ու բանակին։ Եթե հիշում եք, պատերազմի առաջին իսկ օրվանից թե հանրապետական կուսակցությունը, թե ընդդիմադիր դաշտի ազգային թևը, այսինքն այսօր Հայաստան դաշինքում ընդգրկված կուսակցությունները եւ պատիվ ունեն դաշինքում ընդգրկված կուսակցությունները հստակ հայտարարեցին, որ մի կողմ են դնում քաղաքական տարաձայնությունները, սառեցնում են ներքաղաքական օրակարգը եւ պարտավորվում են ծառայել պետությանը եւ բանակին։ Այդպես էլ եղավ առաջին րոպեից, մենք հիշում ենք հայ-հեղափոխական դաշնակցությունը կազմակերպեց կամավորների հավաքագրում, տարբեր կուսակցություններ, մենք որպես հանրապետական կուսակցություն այնտեղ ունեինք երիտասարդներից կազմված մի մեծ խումբ, որը զբաղվում էր հիմնականում լրատվամիջոցների հետ աշխատանքով, դա մի քանի անգամ ընկավ հրթիռակոծման տակ, մեր կուսակցության փոխնախագահ Արմեն Աշոտյան զորակոչվեց, արտակազմական զորակոչվեց եւ այդ պատճառով ես մնացի քաղաքում, որպեսզի ապահովեմ կուսակցության աշխատանքը թիկունքում եւ այդ պահին մենք այլ կուսակցությունների հետ, ապագա հայնիկի փրկության շարժման կուսակցությունների հետ զբաղված էինք թիկունքային աշխատանքներով, մեծամասնաբար հիմնականում պաշտպանության նախարարության այդ աշխատանքով։ Ինչևէ, խոսելով հոկտեմբերի 19-ի մասին, անհնար է չխոսել հոկտեմբերի 12-ի հանդիպման մասին, որովհետև հոկտեմբերի 19-ի հանդիպումը դա շարունակություն էր հոկտեմբերի 12-ի։ Հոկտեմբերի 12-ին զանգահարեցին կառավարությունից, խնդրեցին հանդիպում, մենք քննարկեցինք եւ որոշեցինք հանդիպել։ Հոկտեմբերի 12-ի հանդիպմանը մասնակցում էին տասնյակից ավել քաղաքական ուժերի ներկայացուցիչներ կամ ղեկավարներ արտախորհրդարանական, մենք Իշխան Սաղաթելյանի հետ գնացինք, Նիկոլ Փաշինյանը ներկայացրեց իրավիճակը, այդ պահին արդեն իրավիճակը նա ներկայացրեց, որ թալիշը տված է, մատաղեցի համար մարտեր են գնում, Ջեբրայելը տրված է, Հադրութի համար մարտեր են մղվում, չնայած մենք ունենք տեղեկություն հենց Արցախից, որ արդեն Հադրութը գտնվում է ադրբեջանական ուժերի վերահսկողության տակ։ Նա ներկայացրեց իրավիճակը բարվոք չէր։ Բարվոք չէր, ես չեմ կարող շատ բան գաղտնազրեցել, որովհետև եւ պետական գաղտնիքի մասին խնդիր կա, բայց հիմնական մասերով կասեմ, Փաշինյան Նիկոլը այդ օրը հստակ արդեն երևում էր, որ մենք գնում ենք ոչ թե հաղթանակի այլ պարտության, հոկտեմբերի 12-ին, ինքն ասում էր, որ վատ է վիճակը։ Այդ պահին ես հանդես եկա, երբ որ հերթը հասավ ինձ, ես հանդես եկա հայտարարության, որը հրապարակվել է այս տարի հոկտեմբերի 12-ին իմ Facebook-յան էջում, լրատվամիջոցները վերցրել են։ Ես ներկայացրեցի հանրապետական կուսակցության գնահատականը, այնտեղ հստակ նշված է, որ այս պատերազմին հանգեցրել է այս իշխանությունների սխալ, կոպիտ սխալները, խոսքը գնում էր Վիեննա Սանկտ-Պետերբուրգից հրաժարվել, ուլտիմատում ներկայացնել համանախագահներին, ասել Հայաստանը, Արցախը Հայաստանը եւ վերջ, Դուշանբեի պայմանավորության մասին էր խոսք գնում, եւ վերջապես խոսքը գնում էր հախուռն քաղաքականության մասին եւ Ռուսաստանի Դաշնության հետ, որը մեր միակ ռազմավարական դաշնակիցն է, հարաբերությունների փչացման մասին։ Այնուհետև խոսքը գնում էր իմ ելույթի մեջ, որ չի կարելի այս օրհասական պահին զբաղվել դավաճանների փնտրտուքով, եթե հիշում եք արդեն այդ ժամանակաշրջանում վարչապետի աթոռին բազմած ազնվորությունը եւ նրա ողջ թիմը զբաղված էր արդեն պարտության, ապագա պարտության մեղավորներ կարգելով եւ դավաճաններ էին փնտրում, հիշում եք ասում էին դավաճաններ կամ բան, այդպես էլ որևէ դավաճանի անուն չհրապարակվեց, չնայած դա իրենց վարկագիծն է, եթե հիշում եք 19 թվականի մարտի սկզբին Թեհրանում նա ասեց, որ Հայաստանում կան քաղաքական գործիչներ, ովքեր որ այլ պետությունների գործակալներ են, ես մի րոպե անց պահանջեցի նրանից, որպեսզի նա գոնե մեկ գործակալի անուն հրապարակի, մինչ օրս
որևէ գործակալյանում հրապարակված չէ։ Այսինքն անպատասխանատու խոսքը սուտը իրանց փեշակն է։ Հազար ներողություն, պարոն Շարմազանով, ես պիտի հիշեցնեմ նաև 19 թվականի մայիսի 20-ի խորհրդակցությունը, որը բացի դատարանների ելքերը եւ մուտքերը շրջափակելուց երկրորդ կարևոր դրվագով վերաբերում էր իբր դավադի ուժերի պատերազմը սանձազերծելուն եւ այն գործող իշխանության վրա բարդելուն։ Եթե դա հիշեցնենք, 18 թվականի ընտրությունների ժամանակ էլ ինքը արդեն Արցախում էր դավադի ուժեր փնտրում, որոնք ասում էին իրանք ուզում էին, որ պատերազմ լինի, հասնեն Արցախը գցեն ին վրա։ Այդ շարքը դա պատահականություն չէ, ձեր հարցի պատասխանն էլի, թե գիտության արդյունքա, թե դավաճանության։ Պատահականություն եթե լինում է, պատահականության մեջ գոնե 100-ից 1-ը 7 մեզ ա լինում, էլի։ Նույնիսկ այն չխաղացող ֆուտբոլիստը, որ 11 մետրանոց է խփում, մեկ-մեկ էլ գոլ է խփում, էլի, այլ ոչ թե միշտ ինքնագոլ է խփում։ Իսկ եթե դու 100-ից 100 ինքնագոլ ես խփում, նշանակում է հաստատ մի տուն կա։ Սա է միջայլոց։ 12-ին ես դա ասեցի, խոսեցի նաև մեր գնահատականները տվեցի եւ ասել եմ, որ այս քաղաքական իրավիճակի միակ պատասխանատուն դուք եք, դա նշվել է։ Երկրորդը, չնայած դրան, Հայաստանի Հանրապետական Կուսակցությունը պատրաստ է իր ծառայությունը մատուցել հայրենիքին, որտեղ որ գտնեք դրա անհրաժեշտությունը։ Հավելեմ, կարծեմ Իշխան Սաղաթելյանը թույլ կտա, որ ես դա ասեմ, Իշխան Սաղաթելյանը մինչև այդ ասեց, որ մենք պատրաստ ենք ծառայել, մենք առաջ օրվանից կամավորականներին ուղարկել ենք, պարոն Փաշինյան ասեց, հաղթանակը ձերն է, այստեղ ոչ մեկ չի եկել հաղթանակի դափնիները վերցնելու։ Հաղթանակի դափնիները ձերն են։ Աստված տա ամեն ինչ լավ լինի, դուք ասեք, մենք ինչով օգնենք։ Դա հաղթանակի դափնիները ձերն են, բայց իմացեք, որ պարտության ժամանակ էլ էլի պարտությունը ձերն է։ Այդ ընթացքում արդեն խոսվեց, որ հոպի հետ խնդիր կա, տարբեր իրավիճակ պրոբլեմներ կան բան, եւ ես հոկտեմբերի 12-ին այդ ելույթը կարդալուց հետո ձայն խնդրեցի արդեն իմ մասնավոր կարծիքը, որը նաև կուսակցության նախագահ Սերժ Սարգսյանի կարծիքն էր եւ մեր կուսակցության կարծիքն էր, բայց ես արդեն ոչ թե գրավոր, բանավոր նրան առաջարկեցի, տեսնելով, որ իրավիճակը վատթարանում է, ես նրան առաջարկեցի, որ այս խորհրդակցությունից հետո խոսքը հոկտեմբերի 12-ի մասին էր։ Դիմի մեր ռազմավարական դաշնակցի ղեկավարին, եթե պետք է խնդրի, որպեսզի քայլեր ձեռնարկվեն պատերազմը կանգնեցնելու համար։ Հավելել եմ, որ եթե այսօր մենք չընդունենք այսօր սեղանին դրված առաջարկները, հնարավորությունը շատ մեծ է եւ ռեալ է, որ 1 օր հետո, 2 օր հետո մենք ունենանք ավելի մեծ տարածքային եւ մարդկային կորուստներ։ Նիկոլ Փաշինյանի կողմից որևէ բացասական պատասխան չի եղել, ասինքն ինքը չի ասել, պարոն Շարմազանով, ես ինչ ես ասում, ոնց թե կարող է վաղը ավելի վատ լինի։ Ոչ են եղել, ոչ են իրախ այսախու համաձայն։ Դրանից հետո եկա հոկտեմբերի, ես հիշում եք, ես դուրս եկա հանդիպումից եւ հաշվի առնելով, որ ռազմական դրություններ, հաշվի առնելով, որ պատերազմը շարունակվում էր եւ մեր ցանկացած գաղտնազերծում կարող էր նաեւ վտանգել իրավիճակը ֆրոնտում, որովհետեւ ի վերջո մեզ հետևում են ոչ միայն Հայաստանում, այլ նաեւ Ադրբեջանում եւ Թուրքիայում, ես փորձեցի հնարավորինս կոդերով, բայց դեկայացնել ինչ իրավիճակի, ասեցի, մի բառ եմ ասել, Արցախը չլինելու Ադրբեջանի կազմում։ Եթե մեր վիճակը շատ լավ լիներ, ես ինչու պետք է դա ասեի։ Ես դա ասեցի։ Նույնը ասել է նաև արտադրություն տվել էլի մեր գործընկերները։ Հոկտեմբերի 19-ին եկավ։ Հոկտեմբերի 19-ին եղավ երկրորդ հրավերը, մենք գնացինք։ Այդ ընթացքում հայնիկի փրկության շարժում, նույն ժամանակ հայնիկի փրկության շարժում դեռևս չկար, բայց մենք արդեն աշխատում էինք մեր գործընկերների հետ։ Եվ առաջարկ կար կառավարությանը եւ Նիկոլ Փաշինյանին, որ ստեղծվի շտաբ պետական պահպանության կոմիտեի նմանությամբ Արցախյան պատերազմի ժամանակ, որպեսզի երկրի նախկին նախագահները, պաշտպանության նախարարները, արտաքին գործերի նախկին նախարարները, գլխավոր շտաբի պետերը, այն մարդիկ, ովքեր որ մեծ ծառայություն են ունեցել թե հաղթանակի եւ թե պետականաշինության գործում, գնա եւ միասնաբար փորձեն այս իրավիճակից դուրս գալ։ Սակայն հիշում եք նրա խոսնակից մի հատ անհասկանալի արձագանք եղավ։ 19-ին երբ որ մենք գնացինք,
եկավ Փաշինյանը, ասեմ, որ մեր հանդիպումը անմիջապես եղել է անվտանգության խորհրդի քննարկումից հետո, անվտանգության խորհրդի, դա ինչ եմ հիշում, դա անվտանգության խորհրդի հանդիպումից հետո, երբ որ ես ու Իշխանը բարձրանում ենք, մենք միջանցքում տեսանք, հանդիպեցինք Արման Աբովյանին եւ Էդմոն Մարուկյանին, տղաները բավականին դուխաթափ էին, ասենքն այդ վիճակն էր։ Մենք մտանք ներս, Նիկոլ Փաշինյանը եկավ, ես նրան ոչ դրանից առաջ, ոչ դրանից հետո, նույնիսկ բունկերում նման ծանր հոգեվիճակում չէի տեսել, բավականին ու իմ տպավորություններ, չասեմ կաշկանդված էր, բայց բավականին ծանր հոգեբանական վիճակում էր։ Ինքը ասեց, որ կա առաջարկ կանգնեցնել պատերազմը, ներկայացրեց իրավիճակը, ավելին իր խոսքերով ինքը դա ընդունում էր, որ պարտությունն է, որովհետև եղավ հարց ոչ իմ կողմից, որ փաստորեն սա պարտության են գնում, չասվեց չէ։ Եվ ինքը ասել, որ Ռուսաստանի Դաշնության նախագահ Վլադիմիր Պուտինից ունի առաջարկ պատերազմը դադարեցնելու։ Ես նրան հարց տվեցի, քանի որ այդ ժամանակ տարբեր շշուկներ կային, քննարկումներ կային, որ մինչև այդ էլ եղել է պատերազմը կանգնեցնելու առաջարկ, ու ավելի լավ պայմաններով, ասեմ, որ ի սկզբանե ինքը ասեց, որ դա 5+2 է, Լավրովյան պլան, երբ որ մենք փորձեցինք ճշտել կարգավիճակի խնդիր կա, կարգավիճակի չկա, ինչ է իրանից ենք ասում Լավրովյան պլանը, ինքը ասեց դետալների մեջ չեմ մտել, 5+2-ն է Լավրովյան պլան կամ Լավրովյան պլանի մոդիֆիկացված տարբերակ։ Ինչու եմ ֆիքսում 5+2-ը, որովհետև հարգելի ժողովուրդ 5+2-ի մեջ Շուշին չի մտնում, հադրութներ չի մտնում, սա ֆիքսեք։ Որ ինքը ասում է Շուշին շուտ ապանակցվել, Շուշին շուտ եք հանձնել, 5+2 հոկտեմբերի 19-ին երեք Իշխանը Սաղաթելյան առաջարկեց հրապարակում, ես կարող եմ 1000 անգամ արդեն առաջարկել եմ հրապարակեք, այն պահերը, որտեղ պետական գաղտնիություն չկա, կարող են հրապարակել, չնայած չեմ կարծում արդեն մի տարի անց ավարտ են դառնում չանց շուտով։ Ինքը ասեց 5+2, ես իրան հարց տվեցի, ասեցի պարոն Փաշինյան, այլ առաջարկ եղել է, ինքը պատասխանեց, ասեց, դե ես պարլամենտում էլ եմ ասել, որ 5+2-ն է, ինչ մեկ առաջ օրը պարլամենտում ինքը ասեց, ասի խոսքը պարլամենտի մասին չի, դա հրապարակային եղել, բոլորս տեսել ենք։ Սեպտեմբերի 27-ից, առ այսօր, կարող են հրապարակել, պրոբլեմ չեմ տեսնում են։ Սեպտեմբերի 27-ից առ այսօր հոկտեմբերի 19-ն էր։ Ձեզ ինչ է առաջարկվել։ Կարող է եղել առաջարկ 3 շրջան հանձնել պատերազմը կայացնել, 4 շրջան հանձնել պատերազմը այլ առաջարկ։ Կամ չգիտեմ 10 շրջան Շուշին էլ տալ։ Ինքը ասել է ոչ 5+2-ն է։ Դրանից հետո մենք դուրս ենք եկել։ Հա, ասեմ որ դա մի քիչ կոռեկտ չի ես ուրիշների ասածներն ասեմ, բայց Իշխանը ուրիշ չէ, իմ պայքարի պարտական մեր պայքարի ընկերն է։ Այդ որ ինքը ասում էր ձեր, այդ որ պարլամենտում ինքը ասում էր ձեր բանը ղեկավարը բան, Իշխան Սաղաթելյանը հարց է տվել, ասա կարգավիճակի խնդիր կհասկացա, սա փաստորեն կապիտուլյացիա, սա փաստորեն պարտություն է։ Բայց կապիտուլյացիա չէ դա։ Բայց ինչ ասեր։ Ավելին ասվել է ռեզերվ ունենք հաղթելու։ Չի ասվել հա ռեզերվ ունենք հաղթելու։ Հիմա ես ես հարց եմ տալի։ Եթե ամսի 19-ի այս մարդը եւ արտախորհրդանական ուժերի հետ եւ անվտանգության խորհրդի նիստում ավելին ասել է որ անվտանգության խորհրդի նիստում լսվել է եւ չեն ընդդիմացել պատերազմը կանգնեցնելու հոկտեմբերի 19-ին եւ անվտանգության խորհրդի նիստում եւ հոկտեմբերի 19-ին ներեցավ դնում ենք մի կողմ արտախորհրդանական ուժեր բաներ իմ մոտ էս տպավորությունն է որ այսօրվա ղեկավարությունը հենց այնքան շատ է հաշվի առնում ընդդիմության ասածներ ասում ընդդիմությունը չթողեց Ընդդիմությունն ես մի տարի ասում հրաժարական, դու բախ ինչ ես հրաժարական տալ, եթե ընդդիմության ասելու ես առաջնորդում։ Ես ողջ ընդդիմության փոխարեն չեմ կարող ասել ու չեմ էլ կարող ասել, որ բոլորը ընդդիմադիր են, արտախորհրդանական ուժեր են, տարբեր գնահատականներ կան։ Բայց հոկտեմբերի 19-ի դրությամբ այս մարդ ընդունել որ մենք պարտվել ենք։ Ես այդ տպավորությունն եմ ստացել, ոչ միայն ես։ Հիմա դրանից հետո, եթե քեզ առաջարկվում է 5+2-ով պատերազմը կանգնեցնել, հոկտեմբերի 19-ին Դու դա չես անում,
Հոկտեմբերի 29-ին աշխարհազորի մասին բան եք ընդունում, ասում եք գնաց դրանից հետո ասում եք ջոկատեք, կազմակերպեք, ամեն մեկը գնացեք, պարտվեք, կռվեք։ Այդ ոնց էին կռվելու, եթե ինքը այդ ժամանակ արդեն շատ լավ գիտեր, որ բայրակտարների դեմը առնելու ձև չկա։ Իրանք էին ասում օդը պաշտպանված է, օդը պաշտպանված չէր։ Իրենք են ասել, որ մեր հիմնական խնդիրները պարտության բայրակտարներն են։ Այդ էլ որ ասում են նախկինները մեղավոր են, նախկինների ժամանակ բայրակտար չեղել ժողովուրդ ջան։ Այդ բացեք Google-ում պոյս տվեք, էլի, գրագետ ժողովուրդ եք, տեսեք բայրակտարը երբ այ այդ եկել, նախկինների ժամանակ բայրակտար չի եղել։ Պարոն Շարմազանով։ Եվ այդ իմաստով հետագայում նույն բանը իմացա Վլադիմիր Պուտինից, հիմա իրանք փորձում են ներողություն մանիպուլյացիա ենթարկել, թե Բադեշուշի փախստականները կգային, բայց Շուշի մնում էր, Շուշի փախստական գալը եւ Շուշին հայկական վերահսկողության տակ մել լրիվ տարբեր բան է։ Վլադիմիր Պուտինը հստակ ասել է, որ առաջարկել է հայկական կողմին ընդունել այս առաջարկը, ասում է, որ հայկական կողմը պետք է հրաժարվեր իր բարերով եմ ասում, Յիզաչիցինի տերիտորիի նայուկի աննշան տարածքներ հարավում, հարավային շրջանում եւ նշեց, որ Շուշի քաղաքը մնում էր հայկական վերահսկողության տակ, Պուտինի բարերն է։ Մի պայմանով, որ պետք է վերադառնային փախստականները։ Հիմա եթե դու գիտես, որ հաղթելու վարիանտ չունես, որևէ ռեզերվ չունես հաղթելու, դու ինչի՞ չէ դրան համաձայնում։ Հիմա եկել եք նոյեմբերի 9-ի կապիտուլյացիան ներկայացնում եք որպես 25000 մարդու